Թե տան բարոյականը բարոյականի քողը գլխին որտեղից հայտնվեց։ Անենց էլ մի ասեմ, թե ինչ պիտի ասեր։ Թե կացա, նա իրանից ինչա ներկայացնում, որ ես էլ այդքան մտածեմ։ Իմացի ջեպքիր, ես քո հետ էլ ընդհանրապես պայման չեմ կապելու, բայց իմացի, որ ցանկացած պահի դու ես օդը կարաս չշնչես։ Սա այն եզակի դեպքերից էր, երբ ես տպավորվեցի Յուրիկի խոսքից, զգուշանալա պետք դրանից, գժվացրել գցել եմ պոչիս, չեմ էլ հասցնի իմանալ ոնց, դա իմ գլուխը կուտի։ Արա քնարդ ավտոս տեղը չես բերում, արա։ Ուր ես գալի, կարող է գիտես մարշրուտկայա պետք է նստես էթաս։ Բեգնազարյանի սանիկների հետ կապված նորություններ կա, ասեցի տեղակ պահեմ։ Հետաքրքիր է։ Ինչ ուզում ես ասա, Էմիլի, ինչ ուզում ես ասա, Բալայանների կողմից սխալ էր երեխուն չտալու ցանկությունը։ Մամա, ախր իրանց էլ կարելի է հասկանալ։ Դե լավ էլի, այ բալա, լավ էլի։ Իրանց էլ կարելի է հասկանալ, հենց խոսքը հասնում է Բալայաններին, հենց իրան սխալներն ենք հիշում, դու շտապում ես ասել, որ իրանց էլ կարելի է հասկանալ, իսկ դու մեզ երբեք չես հասկանում։ Մամ, իրենք իրենց հերթին են ճիշտ, դուք ձեր, բայց ես… Ռենան, առաջին հերթին պետքա քո մասին մտածեր, հասկանալով, որ դու ես երեխուն տարել, որ դու այդ պատճառով քո ընտանիքի անդամների հետ խնդիրներ կունենաս։ Մամ, ծնված օրից այդ երեխուն իրանք են պահել, ու իրանց համար հիմա շատ դժվար է։ Յա, իսկ ով ասում, որ մենակ իրանք պետք է պահեն այդ երեխուն, հա? Ով ասում, որ իրանք մենակ պետք է տերան այդ երեխու մեծանալը, թե մեզ համար բարդ չէր, որ երեխեն մեզից հեռու էր, որ չենք տեսնում այդ երեխեն ոնց է մեծանում, հա, Բալիկ ջան։ Մալադեց, Վարդուշ ջան, այդ այնց, ամեն ինչը փաստերով, դեպքերով, հատ առ հատ, մեկ առ մեկ, դնում ես մեր աղջկա առաջ, որ բերանը փակի։ Ես չեմ եկել ձեզ մեղադրելու, որ ինքն էլ իմ բերանը փակի։ Էդ էր մնում, այ, մի հատ էլ պետք է մեղադրեիր։ Ազիզ, եկեք էլ անիմաստ բաներից չխոսենք, հա, որ ավելորդ ներվերել չգնան։ Ասում եմ սոված ես, քանի շուտ ես եկել, հաց դնեմ, իրար հետ նստենք հաց ուտենք։ Էդ ինչ ես եկել, Բալայան։ Վայ, այդ ցավը տանը մեր երեխան ինչ Բալայան։ Պապան բարկացած է ու ուզում է ինձ վիրավորի Բալայան կոչելով, բայց ես դրանից չեմ նեղվում, պապ։ Մենակ մի բան, որ ես Բեգնազարյան եմ։ Բեգնազարյանը որտեղ պատահի, Բալայանների շահերը չի պաշտպանի, աղջիկ ջան։ Պապ, դու երեք Բալայանների նահաբեկելով ստացար երեխուն։ Սա էլ է համալսարան ավարտի, աղջիկ։ Չէ, չի ավարտել Ազիզ, բայց սովորում է, բայց պետ համալսարանում է, էլի սովորում։ Բայց չի ավարտի։ Ինչի՞։ Որտեղ իր խելքը համապատասխանում է ընդամենը 4-րդ դասարանի կրթության։ Լավ էլի ջան, ինչի՞ ստենց ասում, որի է։ Բա դու չես տեսնում, Վարդուշ, որ Բալայանների կողմից ուղարկված շպիոն է, եկել է ինձ հարցաքննելու։ Ոչ, պապ, ես եկել եմ հասկանալու, թե դու ինչ ունես նրանց դեմ, ինչով ես նրանց աղ տալիս։ Ինչի նման բան կա, Ազիզ։ Անենց չանես, որ ես քո առաջ փակեմ սաղ դռները, Բալայան, հասկացար։ Ինչ ղայնացի ջանա, թե չի սիրտդ էլի կվատանը։ Զարմանում եմ քեզ վրա, պապ։ Ինչքան խափուսիկ կարող են լինել քո զգացմունքները։ Սանիկներիդ, որ այդքան շատ էիր սիրում, այդքան տեղ էիր տալիս, դուրս ես արել քո կյանքից։ Նույնիսկ մի շինչ ես խղճացել։ Նրանց քրոջն էլ իրավունք չես տալիս ոտք դնել ես տուն։ Ես ուղղակի չեմ հասկանում այսքանից հետո քեզանից ինչ սպասեմ։ Այ քեզ բան։ Դարձար Բալայան ու միանգամից մեծ սեր ծնվեց քեզ մոտ, հա, դեպի իմ սանիկները։ Զարմանալի է շատ։ Սպարտակին հիմա ես հասկանում եմ։ Նա միայն ատում է իմ սանիկներին։
Միայն։ Այ մարդե լավ էլի։ Վերջ տվեք էլի ձեր այս անիմաստ խոսակցությանը։ Վերջ տվեք, որ ես էլ հանգիստ դուրս գամ սենյակից։ Թե չէ վախենում եմ ոտքս դուրս անեմ սենյակից, էլի իրար ուտեք։ Բաբի օգնեցի։ Կորացես։ Բաբի սոված չես։ Սոված ես, չէ։ Քեզ համար եմ հասնում։ Դու հիվանդ ես, պիտի հաց ուտես։ Ինչի մարություն ես արեցի։ Ոնց քեզ ես փորձությանը ենթարկեցի։ Քաղցած ես։ Հետո ինչ որ ինձնից խելոք ես, չես ուզում ինձ ված զգամ։ Ֆիլիպի քրոջ գալը կարելի է օգտագործել։ Ելնելով նրանից, թե ինչպես էր նա այդ ոչնչության հետ խոսում, հասկացա, որ պատրաստ էր հոշոտել երբեմնի սիրելիին։ Վիրավորված կնոջից առավել լավ զենք չկա։ Նա ինձ համար լավ դաշնակից կլինի։ Շատ լավ դաշնակից ընդեմ ջեպքիրի։ Գժվել կարելի է, բայց ոչ հավատալ։ Կարպիչը մանկատան երեխաներին կնքելա ու ստեղծել լավ ապրելու համար բոլոր պայմանները։ Չէ, այստեղ մի բան կա։ Ես նրա բարեգործ կերպարին չեմ հավատա, եթե նույնիսկ սեփական աչքով տեսնեմ։ Էլ ինչ ասեմ, ամեն դեպքում եթե հայտնվեն ինձ անպայման տեղյակ կպահեք։ Արման ջան, դու էլ իմ համարն ունես։ Մի անգամից ինձ ես զանգում եղավ։ Հա, ոչ ոքի չեմ ասի, շուտ քեզ կզանգեմ։ Բայց այդ բաբիից չէր, որ իր մասին չմտածեր, հնարավոր չէր Դավոյի մասին չմտածեր։ Հենց բան է եղել, որ բաբի աչքից արդեն Դավոն էլա դուրս եկե։ Տանո, անիմաստ ենթադրություններ անելու փոխարեն պիտի բաբիին փնտրենք։ Իսկ քո կարծիքով ինչ ենք անում մենք։ Փնտրում ենք, բայց հələ որ ոնց որ չունենք ինչ-որ արդյունք։ Տղաներ ջան, մի վիճեք, բաբին ու Դավոն կգտնվեն։ Փողոցում էլ չեն գիշերի, որովհետև Դավոն վախենում է գիշերը դուրսը մնալուց։ Գայան ջան, Արման ջան, շատ եմ խնդրում մի մոռացեք, հա, որ գալիս են անկախ իրանց կամքից զանգեք մեզ, հա։ Խնդրում եմ, դուք էլ մեզ զանգեք տեղյակ պահեք, եթե գտնեք։ Մերսի, հաջողություն։ Ֆրիկ տաքսի կանգնացրու։ Մեքենան ստեղ կանգնած, դու տաքսի ես կանգնացնել տալիս, Տանո։ Դու քո հերթին բաբին փնտրի, մենք մեր հերթին։ Հա, ճիշտ ասում, միշտ։ Տենց ավելի ճիշտ կլինի։ Տանո, ես չեմ կարում հասկանամ։ Քո պրոբլեմը իմ հետ ո՞րն է։ Քեզ նյարդայնացնում են, որ ես ու բաբին Ինձ նյարդայնացնում է այն, որ դու չկարողացար հոգ տանել բաբիի մասին, ու որ դու այն մարդը չես, ում որ մենք պետք է վստահենք։ Իսկ դու ում ես պատկերացնում բաբիի կողքին։ Միգուցե քեզ, հա։ Միշ, նստի գնա աղբերս։ Հələ սպասի։ Մենք ամենայն դեպս կարողացել ենք ամբողջ կյանքում հոգ տանել մեր բաբիի մասին։ Բայց Տանո ջան, ինչ ես ուզում Միշից։ Միշը ինչ անի, որ բաբին անկառավարելի է։ Թող ուրեմն ամեն մի պատահածի մոտ չասեր, որ բաբին սիրում է, որ ուզում է ընտանիք կազմի հետը։ Բաբին էլ գայթակղված այդ խոստումներին հավատար ու հիմա կլիներ մեր կողքը։ Դե հիմա լսի քեզ ինչ եմ ասում, Տանո։ Ես բաբիին գտնելու եմ։ Ու մեր ամուսնությունը լինելու է։ Ու դու հանկարծ չմտածես, որ կարող է խառնվես ու ինչ-որ բան փոխես։ Հասկացար, Տանո։ Տանո, դու ինչ ես թռել սրա դեմքին։ Թե ուզում ես դու էլ հոր մուրը տաղուց հանես։ Արի շտապենք պիտի բաբին բոլոր փողոցներով ման գանք։
Հարազատ աղջիկս գալիս է իմ տուն որպես բալայանների ինֆորմատոր։ Ախ, վիրավոր ոչխարը, որ ընկնում է, սոված գայլերն ամեն կողմից են վրա տալիս։ Ով ոնց կարողանում հարցակում է գործում, բայց ինձ պարտվել չկա։ Ափսոս, որ մարդիկ չգիտեն այդ մասին։ Ինչ կա կյանքս ձերոս տունը։ Անենց հերդ իրա սիրասում պեսուս չխոսած, մի երկունդ սիրուն խոսք չշարայլեց, ըմբոշխնեց։ Ոչ։ Կյանքս։ Բայց երկու ժամում էիք քննարկում, եթե ոչ բալայաներին, դες պարապ-սարապ նստել էիք։ Թե բալայաններին քննարկում էիք, պրոստը ես չկայի մեջը։ Դե լասա տենամ կարողա ջոգել ես, անենց կամ խոսացվել է լսել ես, հերդ ինչ ունի, մեր դեմ։ Ոչ, սպո, հանգիստ թողա բալայան ազգանունը, տանն ենքան էլ լավ վիճակ չեր, Միշը մամայի ու պապայի հետ վիճել էր։ Արա ջան, արա, այդ տղենը խելքի եկավ, արա, ինչ զուր չեր էլի, որ դրա այդ վաղտին ընգերություն էի անում։ Պապան, բաբին, Միշի հարսնացուին կարելի ասել հանել ա տնից։ Այդ բանը, այդ բաբին այդ դեմ հորդ բոմժ սանիկների թայը, չի։ Հասպո, ու առանց բոմժի խնդրում եմ։ Արես, երետ ես իչա լսե։ Քեզ ես լուրն ուրախացնում ա, չէ։ Աբա, մեկին տնից ա լարում, մեկին օֆիսից ա լարում, են ինչ էր էլ ֆրիկ էր ինչ էր, այսօր լսա, որ դրան է օֆիսից ա ռադար է։ Ես զզվում եմ քո այս ցինիկ պահվածքից։ Կյանքս կարող է իմանաս, այս աներս ինչ ա լսե, սենց որ իր սանիկներիս ես դերը հնձում ա, կարող ա նենց հարսանեկան նվերս ա ուշացումով։ Սպո վերջ տուր, ինձ դուր չի գալիս սա։ Լավ, մի բան էլ եմ ասում ու այս թեման փակում ենք։ Հերդ սկսել է աշկից բարձրանալ, գիտես, սենց որ այդ հնձելով գնաց, կարող է աշկից բարձրանա, դաժե կարող ասեմ պապա ջան։ Դո լավ է կյանքս ինչ է սրտիդ մոտ ընդնում, ասում խոսում ուրախանում ենք էլի, սաղի հերն է տո շուն դարնան, ինձ ինչ։ Արա դե պետք իրականում ինչ շատ հետաքրքիր է էլի, այդ խի կարպիչը, դրանց սկսեց հնձել, որ… Էլ չխոսես պապայի սանիկներից լավ։ Բայց ես եմ խոսացի, դու սկսեցիր։ Իմ անուշ և քնգուշ տիկնոջ բարկությունը դեր չի անցել։ Կասես ինչ ա ուզածդ։ Մի ամբոր եմ իներում։ Սխալ հասցեով ես եկել։ Իսկ ես համոզված եմ, որ ճիշտ հասցեով եմ եկել։ Սա այն հասցեն է, որ ինձ սպասում է ինձ սիրով տիկինս։ Ծիծաղ ես շարժում յուրա։ Այո, ես քո կինն եմ եղել, բայց ոչ երբեք սիրելի։ Աղջիկ ջան, սիրողը ես եմ, դու ինչ գիտես։ Յուրա, եթե դու ինձ սիրեիր, ես դա կզգայի։ Մի խոսքով։ Հիմա այդ մասին խոսելն ու քննարկելը անիմաստ է ու ծիծաղելի, իսկ ավելի ծիծաղելի է քո պահվածքը։ Դու հիմա ամեն ինչ անում ես, որ ես քո առավոտյան հեռախոսազրույցների տպավորություններից ազատվեմ։ Դու կրկին սխալվում ես։ Թող, հա։ Հետո էլ ասում ես, թե կոպիտ եմ, չեմ սիրում։ Գժվել ես։ Ալո։ Հա, գտար համարը։ Շատ ավելի լավ, ասա։
Հետո։ Ապրե շնորհակալություն։ Ավելի լավ է հիմա։ Ալո։ Կրկին բարև։ Յուրինա բալա։ Օհ, լսում եմ Յուրի։ Ցանկանայի հանդիպել հարմարան։ Իհարկե հարմարա։ Մեծ սիրով։ Ասես սպասում էիր զանգիս։ Մեքենաներ են գալիս։ Բաբի, գնային Կարմանից տուն։ Հա? Բաբի, ծարավ եմ, ջուր եմ ուզում։ Կներեք, բարև ձեզ։ Անցումը որտեղ է։ Անցումը թողած ինչ եք ստեղով անցնում։ Ձեզ անցումն ապետ, գնացեք ինքներդ էլ անցեք։ Մեզ սենց էր հարմար, մենք էլ սենց անցանք։ Ձեզ կարգի հրավիրեք։ Դուք ինձ մի հրամայեք ու մի կողմ անցեք մեր ճանապարհից։ Բաբի, մի գորա։ Դավոք հայլի, իսկ դուք ձեր շվիկով գիտեք ուր գնացեք։ Ձեր անշնորհք պահվածքի համար ձեզ կտանք ոստիկան։ Ինչ։ Եկեք։ Յա, բաց թողեք ձեռքը։ Բաց թողեք քուրիկիս։ Ազիզ, քանի մենակ եք մի հատ բան ասեմ, էլի քեզ։ Իբր չլսեցիր, հա? Աղջիկդ կյանքս կերավ հերիք, այմա դու էլ չշարունակես։ Ես չեմ շարունակի, ես չեմ բարկացնում քեզ։ Մենա ուղղակի, քանի որ մենք երկուսով նույն մարդն ենք, բան ունեմ քեզ ասելու։ Լում իրոք է։ Մտքինդ ասա։ Մտքինս։ Այ մրդե մենք իրարից գաղտնիքներ չունենք։ Ասում եմ դու ինձ մի հատ խնդրում եմ, էլի ասա, էդ ինչ ես արել այդ բալայաններին։ Հետո ո՞նց ես դրանց տենց խեղճացրել։ Այդ ձեր հետաքրքրությունը որ չլիներ, ինչ էի կանելու։ Բայց սա բոլորովին էլ հետաքրքրություն չի։ Ես ուղղակի ուզում եմ իմանամ, Էմիլիի ասածները համապատասխանում են իրականությանը, թե ոչ։ Դե քանի որ դա հետաքրքրություն չի, ու քանի որ ես էլ մեղադրյալի աթոռին չեմ նստած, թույլ տուր այդ հարցին չպատասխանեմ, Վարդուշ։ Չես ուզում մի պատասխանի բա։ Ախր, ասես, մի բան էլ ասեմ, էլի։ Չի լինի, որ բաբիի նկատմամբ մի քիչ ավելի փափուկ լինես, մեղ կա, միշը սա մեղ կա, հենա եկավ Դավոյին վերցրեց տարավ քրոջ մոտ, ինքն էլ ընկած վարձով տուն է ման գալիս։ Յո, դաժե տակ, վարձով տան փող էլ ունի, հա։ Ումա պետք մեր ես ունեցվածքը, որ մեր երեխեն պետք է ինգնի վարձով տուն ման գա ու դռնե դուռ ընգնի։ Մի խոսքով սենց, եթե ինքը պատրաստ է այդ անդաստիրակի համար տնից գնալ, վարձով տուն ճարել, աշխատել, թող գնա, ես չեմ բռնում իրան։ Հլը լսի ջանուլ, ախր բաբի լավ երեխա է, ախպերն էլ, հա, մեկը դու, ուշքը չի գնում են ապորինիի համար, հա։ Բայց դու ինչն ես, Վարդուշ, այ դու ինչն ես, բայց դու զգացմունքներիս վրա ցանկությունները չես իրականացնի։
Սա մենք դեբիլ ենք, որ մտածում ենք, որ պետք է բաբին Դավոյին առներ ու գար ստեղ։ Ախր ուրիշ տեղ չկա գնալու, Գայանի տունը չկա, մեր իմացած տեղն է չկա։ Մտքով ինչ կար անցած դինի։ Արա մեզանից անխել կա, գիտես։ Ասա թե երեխուն ուր ես վեկալ են գե փողոցները։ Քելեք շարժում ենք, էլի։ Ստեղ մնալու իմաստ չկա, անկապ ժամանակ են կորցնում։ Բայց ուր գնանք ֆրիկ ասես։ Եթե մինչև մութ ընկնելը բաբին չգտնենք, ես հաստատ կգժվեմ։ Աղբերս մի գժվի։ Բաբին մեր այդ փողոցներում մեծացած երեխա է։ Մի ձև գլուխը կպայի։ Ֆրիկ այդ լրիվ ուրիշ ժամանակ էր։ Ճիշտ է, այն ժամանակ բոլորով իրար հետ էինք։ Իսկ հիմա բաբին մենակ ինչ պետք է անի այդ երեխու հետ։ Պիտի փողոցում ապրի, ինչի համար չգիտես։ Թե դիշ մի ճակատագրական սխալ ենք գործել, որ չի կարող մեզ ների։ Միշի հանդեպել արդար չի։ Այդ տղու այդքան սիրելու, այդքան օգնածի դեմ վերցրեց ու փախավ վրից։ Ինքը Միշի հետ վարվեց նենց ոնց որ մենք իր հետ։ Արե տղու անունը վաբշե մի տվեք իմ մոտ։ Թե ասայի հիմար, որ չէիր կարնալու մեր քրոջը տիրություն անեիր, ուր վերցեցիր տարարտուն։ Ինքը չտարավ է, բաբին գնաց։ Հա բայց որովհետև այնքան յազվայություն արեց, այնքան համոզեց, բաբին էլ համաձայնվեց ու գնաց։ Դու ոնց որ աղբեր ջան Միշի վրա ատամ ես կրճացնում, ու այդ գալիս է նրանից, որ դու բաբիի հանդեպ անտարբեր չես։ Հաշվենք, որ չլսեցի։ Վերցրա։ Շնորհակալություն, չեմ ուզում։ Վերցրա, հետո կուտես։ Կվերցնեմ, բայց եթե ասեք քուրիկիս երբ կտեսնեմ։ Մի քիչ հետո։ Մինչև ուտես քույրիկդ կգա։ Քուրիկիս չեն եղածնի, չէ։ Չէ։ Ինչի եք ագրեսիվ պահված ցուցաբերել։ Ծանր օր էի ունեցել։ Քայլում էի անջատված ու մտածբեղ ու չգիտեմ ինչ ինձ այդպես ագրեսիվ պահեցի։ Երևի ներսումս կուտակված բարկության զոհը դարձան։ Ինձ հիմա ինչ է սպասվում։ Վարչական տուգանք, պետք է մուծեք համապատասխան գումար ու գնաք։ Եվ այլևս այսպիսի դեպքեր չկրկնվեն։ Բայց ինձ մոտ էս պահին գումար չկա։ Ստորագրությամբ կպարտավորվեք վճարումը կատարել նշված ժամանակահատվածում։ Դու էլ վերև կենաս։ Ինչ կա, պապ ջան։ Պապի հետ խոսացի։ Ասում է լավ եմ։ Հա, ինձ էլ ասում լավ եմ։ Հա, ինձ էլ ասում, բայց ասում է նաև որ կարոտել է ու էլ չի դիմանում։ Տղա ջան, ինչ անենք, պետք է համբերենք, մինչև լիովին ապակինվի։ Հա, չգիտեմ, պապա ջան։ Սեմկայի հեղիությունը չներ կպոկվեի պապի մոտ, մի քանի օր կմնայի։ Չնայած կարելի էր Էմկայինը վերցնել, գնալ ու էլ չգալ։ Տղա ջան, դու գնա քո կնոջ մոտ։ Լավ, ես զարմանում եմ, պապա ջան, դու խի մամային չես վերցնում, գնաս պապի մոտ։ Գնացեք էլի մի քանի օրով, համ կոթափողվեք, կցրվեք, համ էլ պապին լավ կլինի։ Զբաղված եմ ցավդ տանը, մոռացել ես որտեղ եմ աշխատում։ Հա, շատ զբաղված ես, պապա ջան։ Երբ գալիս եմ տունն ես։ Իսկ ես իմիջայլոց գործի եմ գնում։ Հա, այսօր գնացի ճիշտ անց կես ժամով, բայց մի հատ այս սենց ինֆորմացիա եմ իմացա։ Ասեմ դու իմացի։ Ինք կարպ չէ։ Այն իր սանիկներից մեկին եմ ֆրիկին լարել է գործարանից։ Դաժե տարածք չի թողեմ մտնի։ Ասում եմ, կարող է իմանաս ինչ-ինչաց, հա, պապա ջան։ Եղի հատես լարել են սանիկների հետևից, որովհետև հաստատ են մնացածին էլ լարած կլինի, հա։ Կարող է իմանաս, ասա էլի։ Բայց դրանից քեզ ինչ։ Ոնց թե պապա ջան, հաճույք։ Ինձ պատճառներն է էլի հետաքրքրում, ասում եմ կարող ես անգամ էլ դու ես դրան պատին դեմ տվել, հələ նա տաղուտ հետ բացվի էլի։ Ասեմ տղա ջան։ Ասա պապա ջան։ Բալա ջան, երբ ես մեծանալու։ Ախ ես տենց ասում որ ուր։ Եղավ, 12-ին կլինեմ։ Դու մեզ ժամ անում։ Պարզվեց
Վաղն եմ գնում կոնսուլտացիայի, օրը փոխեցին։ Այ լավ, գնամ տղուս կտենամ կարոտելեմ։ Անհամբեր սպասում եմ երբ հացնվելու։ Բա ես, երև ես տանը մենակ ինքն է ինձ հասկանալու։ Նրան էլ քեզ նման չդարձնես, հա։ Խի, ես վատն եմ, հա։ Ինչը սրտովդ չի։ Դե մի քիչ երես առածես, քո բոլոր թերությունների պատճառը մենակ դա է։ Բայց ինձ սիրում ես չէին բոլոր թերությունները։ Հա։ Ու մեկ-մեկ զարմանում եմ, ոնց կարող եմ քեզ սիրել։ Ասա տղես կլսի, հետս կթարսվի գլուխդ կճարդամ։ Ես պլաշով ես մանալ։ Նոյ, արգին ընկացություն։ Բոլոր հաշիվներդ սառեցրել եմ, Միշիկ ջան։ Տեսնեմ հիմա ոնց ես այդ վարձածը տան փողը տալիս, մեկ էլ այդ անդաստիրակին ու իր աղբորը ոնց ես պահելու։ Կարող ես հանգստանալ։ Բաբին արդեն թռել գնացել է հիվանդանոցից։ Արա էլի թռավ վրիցդ։ Չէ, ուղղակի բաբին հասկացավ, որ այս տան ճանապարհները իր դեմ փագ է։ Գնաց, որ ինձ նեղություն չտա։ Չէ, բալես, ես դրան ուրիշ բացատրություն կտայի։ Գնաց, որովհետև դու այլևս ոչ մի կոպեկ չունես գրպանումդ, իսկ դու իրան այդպիսին պետք չես։ Գնացել է ավելի փողոտի մոտ, ավելի լավին գտնելու։ Պապ չմտածես, թե ես բաբից հրաժարվելու եմ։ Հարուստ պապաների կողմից կիրառվող ավանդական տարբերակներով ինչ չես վախեցնի։ Գրպաններս դատարկելով ու մեքենան ձեռիցս վեկալելով ես բաբից չեմ հրաժարվի։ Զգուշ, Բալիկ ջան, վայ։ Ուզում եմ հիշեմ, ես միշին սենց կատաղած տեսած կամ թե չկամ։ Անդաստիրակն այլի թռել վրից։ Բավաս չկատաղի այկնիկ։ Բաբի, Հա ջան, ձերքս բաց թող ասեմ։ այդ ինչ է։ Ջոջան տվեց, ես էլ պահեցի, որ երկուսս ուտենք։ Ես չեմ ուզում արևս դուկեր։ Կրացի։ Արևը ես չեմ ուզում։ Եթե չուտես, ես էլ չեմ ուտի, կթափեմ։ Դե դու եկեր։ Բաբի, հիմա ուր են գնում։ Չգիտեմ, թող մտածեմ։ Բաբի, եթե չես ուզում գնանք Միշի և տղեքի տուն, արի գնանք Արմանից տուն։ Հա որ, իսկականից կարանք գնանք Արմանենց տուն։ Համեր Գայանի ամուսինը Ռուսաստանում է։ Բաբի, են չար մարդը Արմանից հարևանը մեզ էլի կվախացնի։ Չէ, արևս, մենք իրան էլ երբեք չենք տեսնի, ինքը հեռու տեղա գնացել։ Ինչ լավ է։ Հանդիպման առաջարկդ ինձ զարմացրեց։ Ինձ զարմացել, բայց եկար։ Որովհետև ինձ խորհրդավոր տված առաջարկդ։ Ամիթե։ Յուրի, անկեղծ ասած, սիրտս մի տեսակ վկայում է, որ մեր խոսակցության թեման կարպիչն է լինելու։ Կարպիչը վաղուց էր լսել քո գալու մասին։ Բայց երևի սպասում էր, որ առաջինը դու պետք է այցելես իրեն։ Փաստորեն կարպիչի բոլոր սպասումները հոդս ցնդեցին, հա։ Ուզում էի ժողով հրավիրել, ինչի համար։ Գիտես, ես եմ ուզում Ֆիլիպի փոխարեն մտնեմ բիզնեսի մեջ։ Իսկ ինչու ոչ։ Դու այդ մասին կարող էիր այսօր ասել, բայց ինչի ժողով պահանջեցիր։ Հարգելիս, ես այսօր ասեցի դրա մասին։ Հավանաբար ուղղակի դու ուշադիր չէիր, Յուրի։ Ագնես ջան, ես միշտ ուշադիր եմ, պրոֆեսիոնալ թերություն եմ։ Մինչև վերջի մանրուկը պետք է ուշադիր լինեմ։ Գիտես, իսկ փոխարենը կարպիչը դեմ է, որ ես լինեմ բիզնեսի մեջ։ Փոխարենը ես եմ կողմ։ Հիանալի է, փաստորեն կապում ենք կարպիչի ձեռքերը։
Եթե դեմ չես։ Չէ, ինչ ես ասում։ Ես միայն կողմ եմ։ Յուրի, գիտես, երբ Ֆիլիպը վերադարձավ նահանգներ, ինձ թվաց, որ դու Կարպիչը միավորվել եք ու դուրս եք եկել Ֆիլիպի դեմ։ Կարպիչն ու Ֆիլիպը զույգ եղբայրների նման են եղել, Ագնես ջան։ Իրենք երկուսով, ես մենակ։ Այդպես է եղել մեր եռյակը։ Բայց փաստորեն ձեր եռյակից ոչինչ չի մնացել։ Մնացել են առանձին անհատներ։ Որոնք բոլոր թշնամիներից ձերբազատված հիմա իրար դեմ են պայքարում, հա։ Սելավի։ Համաձայն եմ։ Ագնես, Կարպիչի դեմ ինչ-որ լարվածություն կա, թե ինձ թվաց։ Ոստիկանի աչքը չի կարող վրիպել, Յուրի։ Ագնես ջան, երբ դաշնակից ես ունենում, հաղթանակը, իրական հաղթանակը ոչ միայն մոտ է, այլ նաև շոշափելի։ Եթե իհարկե այդ հաղթանակին հասնելու համար անհրաժեշտ պայմաններ կան։ Այդ նույնն է, որ դուրս գաց պատերազմի դաշտ, բայց առանց զենքի։ Յուրի ջան, մի խնդրանք ունեմ քեզ։ Եթե իհարկե հնարավոր է, Կարպիչի ականջից ու աչքից հեռու մեր այս հանդիպումը, լավ։ Դու ուրիշ ձև չէի կարող ինձ վիրավորել, Ագնես ջան։ Պայմանավորվեցիք։ Իհարկե։ Եթե հանգստացնում է տանո ջան, մենք էլ տենց մի բան վերստենք տան գետին ջարդենք, հետո վերջում էլ տանտիրոջը փողերը կտանք կպրծնենք։ Սուս մնական ես հաջորդը գլխից չեմ ջարդել։ Ինչ բաներ մեր գլխին ջարդելու փոխարեն տանո ջան, ավելի լավ է երկես, դա քեզ ավելի շատ կհանգստացնի, այս տենց, եթե տոնասում գիշերը մենք մինչև հիմա բաբից ու դավոյից խաբար չունենք, այդքանը հասկանում ես, թե չի մտնում ուղեղդ։ Չէ, մենք որտեղից հասկանանք այդքանը, տանո ջան, մենակ դու ես դա հասկանում։ Կարող է գիտես մենակ քո սիրտը ցավում բաբի հենց համար։ Տոս հենց ստից իրար հետ խոսալով բան դուրս չի գա, բերեք մի բան սարքենք, որ բաբին գտնենք։ Որը ես արդեն գժվում եմ այս վիճակից, արա դուք չեք հասկանում։ Հələ զանգեք այդ միշին մեկդ։ Արա մեռանք զանգելով այդ տղուն։ Եթե ինչ-որ նորություն իմանա, ինքը կզանգի։ Նամել միշը ինձ թվում արդեն գնացել է տուն ու քնած է։ Մամ, մենք գնացինք։ Ձեզ նելով կպահեիք։ Գայան ջան, մենակ անկեղծ ասա տղաներ եղել են այստեղ։ Ուղղակի Արմանը բաց թողում արեց ու միայն քո հայացքից լռեց, բայց ես հասցրեցի հասկանալ։ Հա, եկել էին։ Միշն ու տղաները այստեղ էին։ Իդեպ շատ էին անհանգստանում ձեզ համար։ Հանկարծ չզանգես։ Մեղք չեն։ Ուզում ես մինչև առավոտ տառապեն։ Գոնե զանգենք ասենք, որ այստեղ եք։ Ոչ, ոչ մի դեպքում։ Դավջան մի հատ բան ասեմ։ Տանոն Վիտոսը ֆրիկ եկել էին մեր տուն, ձեզ էին հարցնում։ Հա, մեկ էլ միշնել էր իրանց հետ։ Ինչ ասին։ Ասում էին, որ հենց ձեզ գտնենք անպայման զանգենք իրանց։ Բաբին կջղանանա, բայց ես կզանգեմ տղայքին։ Ոնց կզանգես։ Հերախոս դու ունես։ Հա։ Տուր։ Էտո մեզ զանգում։ Տանոյն։ Համարը հիշում ես։ Իմ գործը չի, բայց պետք է ասեմ, որ սխալ ես վարվում։ Այդպես չպիտի վարվես տղաների հետ։ Իրանք արժանի են սրան։ Իսկ Միշը, Միշն էլ արժանի։ Ոչ։ Միշը ինձ համար չափից դուրս լավն է։ Այդ պատճառով էլ չպետք է իր կյանքում էլ լինեմ։ Հիմա ինչ չես զանգելու։ Չէ։ Հա, Դավջան, լավ եք։ Մենք լավ ենք, բայց բաբին չի ուզում, որ դուք իմանաք մենք որտեղ ենք։ Դավջան, դու հանգարց չասես, հա, որ մեզ զանգել ես։ Չեմ ասի, դուք միշին կասեք, թե ես զանգեմ ասեմ։
Կասենք Դավ ջան, կասենք, բավանց անպայման։ Բարի գիշեր։ Գնացինք դե, շուտ արեք։ Արափայս կարող է մինչև մեր գնալը Միշի գնա ու իրենց տանի։ Միշին մենք պետք է ասենք։ Դավայ, մի հատ զանգեք ասեք։ Եկեք ճանապարհին կզանգենք էլի, ավելի լավ որ մենք Միշի շուտ տեղ հասնենք։ Մենք չենք գնա։ Թող մնան, հանգստանան, բաբին էլ կհանդարտվի, եթե կկարողանանք կհամոզենք ու տուն կբերենք իրան։ Այդ ճիշտ ես ասում, կարևորը ապահով տեղ են ու վտանգել չի սպառնում։ Դե դավայ ախպերես, որ մեկը տա զանգում Միշին, զանգեք։ Ֆրիջան, մերսի, որ զանգեցիր, ապեր։ Ոչ էլ կգնամ։ Հերիքա հետևիցդ վազեմ։ Կարևորը որ փողոցում չես էդ ինձ հերիքա արդեն։ Արա օրս արան ես տղես ոցա մեծաց է։ Արա մերն եմ սրան արա։ Կյանքս տեղը հարմար չի ֆրազնես էլ նայ։ Սաղ երևում արա, իշկա չկա երևում արա արդեն։ Դու նայես պո, բայց խնդրում եմ առանց այս կարգի ոգևորվելու։ Ոչ չոգևորվեմ, օրս արավ լնդել էի։ Հələ բժշկուի ջան, դու ինձ ասա իշքան վաղտից կարամ տաղուս կերկեմ։ Դե արդեն 25 շաբաթական է, մնացել է Մի րոպե, այդ շաբաթական, մապատականից օրս արավ բան չեմ ջոգում, բժշկուի ջան։ Դու ինձ ամսով ասա, հա, ես ինձ հին մարդ եմ։ Դե մոտավոր 6 եւ ավելի։ Պաստորեն 3 ամսից տղես այս տաղու գիրկն ալնելու։ Հայ, արա։ Հասպո։ Մնաց 3 ամիս։